Ավանդերի ավելի շատ պատրաստ է, մենք ունենք դոլարիզացիայի մակարդակի դանդաղ նվազումը, թե վերցնենք վերջին մի քանի տարիների կտրվածքով կորցենք դինամիկան նաև, մենք ունենք դրամայնացման աճ, ավելովա դրամայնացման կորցենք, ունենք դրամայնացման աճ, իսկ մարդիկ սկսում են ավելի շատ դստահել դրամին, իրենց հնարավորությունները պահել դրամով, ու իրականում մենք փորձեցինք հաշվել արժեր, նման վարկագից մնաց թե չէ, պարզվեց այն, եթե օրինակ վերջի 10 տարիների ընթացքում հաշվի առնելով 2009 թվականի շոկը, 2014 թվականի շոկը, անգամ եթե մարդիկ դրամով խնայեին, իրական արտահայտությամբ իրենք ավելի շատ կշահեին, քան եթե արտահայտով են խնայում։ Հենց այդ վարկագիծը մենք տեսնում ենք մարդկանց մեջ։ Ժամանակի ընթացքում այս վստահությունը, հավատը դեպի դրամ, դրամային ներդրումը փոխվում է մարդկանց մեջ։ Այս տարի էլ մենք ունենք 2018 թվականի հոկտեմբերի վերջի դրությամբ արդեն, որտեղ նոյեմբերի ցուցանիշները դեռևս վերջնականապես ամփոփված չեն, մենք ունենք դրամային և դոլարային երկու տեսակի ավանդերի էլ աճ, արտահայտային ոչ միայն դոլարային, բայց դրամայինի շատ ավելի արագ տեմպով աճ, քան արտահայտային ավանդերը, այսինքն մենք ֆինանսական համակարգից որևէ արտահոսք չենք տեսնում, իսկ այն, ինչ որոշ դեպքում համարում են կապիտալի արտահոսք, անգամ տերմինի օգտագործումն է սխալ այս դեպքում, կապիտալի արտահոսք որպես այդպեսի չունենք հակառակ, եթե ամենամեծ կապիտալիզացիա ունեցող համակարգից խոսենք, օրինակ ֆինանսական համակարգը, մենք այս տարի ունենք ֆինանսական համակարգում կապիտալի շատ ավելի մեծ աճ, քան օրինակ ունեցել ենք մի քանի տարի առաջ, ու դինամիկայով եթե նայենք վերջին այս մի քանի տարիների ընթացքում մենք պարտադիր ամեն տարի ունենք կապիտալի էական աճ, իսկ նման անգամ այդ տերմինի օգտագործումը, որ ասում ենք տնտեսությունում կա կապիտալի արտահոսք, ինքն արդեն սխալ տերմին է ինքնին, ոնց որ պարոն Ստեփանյանը ներկայացրեց, դա զուտ բիզնես գործառնություններ են, բիզնես գործարքներ են, որոնց համար իրականացվում են տարբեր տեսակի վճարումներ, կարող տարբեր կետ մեկնաբանենք, ես կարամ մի տերմին օգտագործեմ, մյուսը կարամ մեկ այլ տերմին օգտագործի, բայց շատ ավելի շատ ապա տեղեկատվություն